Ընտրեք Maverick կամ Navien գերխնայող կաթսաներից մեկը, իսկ ծխատարը, մարտկոցները, խողովակները, բոլոր դետալները, առաքումն ու տեղադրումը կստանաք Իդեալ համակարգից։ Հարգելի պարոն քաղաքապետ, սույն հանձնարարականի շրջանակում տեղեկացնում եմ, որ Երևան քաղաքի Աջ Ափնյակ վարչական շրջանում առկա է ընդհանուր թվով 8 հանք, որից շահագործվում է 6-ը։ Նոր Նոր վարչական շրջանում առկա է ընդհանուր թվով 5 հանք, որից շահագործվում է 3-ը, և Էրեբունի վարչական շրջանում առկա է ընդհանուր թվով 8 հանք, որից շահագործվում է 5-ը։ Հետևաբար Երևան քաղաքում առկա թվով 21 հանքերից շահագործվում է թվով 14-ը։ Հիմք ընդունելով Երևան քաղաքի ավագանու դեկտեմբերի 23-ի 25 թվականի N469N որոշմամբ, դեկտեմբերի 12 2009 թվականի 48N որոշման մեջ իրականացված փոփոխություններն ու լրացումները Երևան քաղաքում հանքերը շահագործող ընդերք օգտագործողներին տեղեկացվել է վերոնշյալ որոշման պահանջների մասին, մասնավորապես հանքերի շահագործման ընթացքում շրջակա միջավայրի վրա ազդեցության և օդի աղտոտվածությունը նվազեցնելու նպատակով կատարել բարեկարգման աշխատանքներ, մասնավորապես հանքի հարակից ընդհանուր օգտագործման ճանապարհների բարեկարգում, հանքից դուրս եկող մեքենաների անիվների լվացում, հանքի տարածքում ջրցան թնդանոթների տեղադրում, օդի որակի մոնիտորինգի սարքավորումների տեղադրում։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ նշված որոշման պահանջների ապահովման գործընթացը գտնվում է ընթացքում և մեր համապատասխան մասնագետները պարբերաբար տնտեսվարողների հետ իրականացնում են քննարկումներ գործընթացը ավարտին հասցնելու նպատակով։ Շատ լավ, սա էլ կարևոր որոշում էր, հավաքանու որոշում, որ ընդունեցինք նախորդ տարվա վերջին, և նույն պահանջները մի փոքր տարբերություններով, ինչ կառուցապատողների նկատմամբ էր, գործում է նաև հանքարդյունաբերողների նկատմամբ, և բոլոր այն պահանջները, որոնք որ արձանագրվել են ավագանու որոշմամբ, դրանք պարտադիր են կատարման համար, այսինքն այն բոլոր միջոցառումները, որոնք որ պետք է իրականացնեն հանքարդյունաբերողները, նրանք պարտավոր են իրականացնել և նորից հիշեցնեմ, երթին նոր օրենքից հետո գործիքակազմը Երևանի քաղաքապետարանի էականորեն փոխվում է և էականորեն ընդլայնվում է, հետևապես էլի շատ նուրբ և վերջին զգուշացում բոլորին։ Հաջորդը։